Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել ու բերման է ենթարկել Facebook-յան այն օգտատիրոջը, որի հրապարակած կեղծ լուրերը վնաս են հասցնում Հայաստանի անվտանգության շահերին։ Խոսքը Դիաննա Հարությունյան անվամբ Facebook-յան էջի մասին է։ Դեռ հունվարի 3-ին Դիաննա Հարությունյան էջի օգտատերը գրել էր, թե իբր վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորել է ԱՄՆ նախագահին Իրանի բարձրաստիճան զինվորական Ղասեմ Սոլեյմանիի սպանության կապակցությամբ։ Այդ կեղծ լուրը տարածվել էր նաև ադրբեջանական ու իրանական ԶԼՄ-ներում հրցման առիթ դարձել Հարևան Իսլամական պետությունում։ Գրառումը որակելով հրապարակայնորեն ազգային, ռասայական և կրոնական թշնաման կառուցելուն ուղված քայլ, ԱԱՀ-ն ձեռնարկել է օպերատիվ հետախուզական միջոցառումներն ու բերման է ենթարկել Դիաննա Հարությունյան Facebook-յան կեղծ էջը վարողին։ Պարզվել է, նա տղամարդ է և մարտի 1-ի գործով մեղադրյալ Ռոբերտ Քոչարյանի աջակիցներից է։ Նա պատմել է, որ այս քայլով նպատակ է ունեցել վարկաբերկել Հայաստանի իշխանություններին, քանի որ ունի ընդդիմադիր հայացքներ և անարդար է համարում Քոչարյանին կալանքի տակ պահելը։ Այդպես ստեղծվել և վարվել է իմ կողմից, որում 2018 թվականից ես տեղադրել եմ քաղաքական կողմնորոշում ունեցող հոդվածներ տարբեր մեկնաբանություններով։ Նշվածը կատարել եմ հայ իշխանությունին վարկաբերելու նպատակով, քանի որ ունեմ ընդդիմադիր հայացքներ և անարդար եմ գտնում Ռոբերտ Քոչարյանի կալանքի տակ պահելը։ Ես չէի պատկերացնում, որ իմ հեղինակած այդ կեղծ հոդվածը կունենա նման լայն տարածում և կարող է վնաս հասցնել Հայաստանի Հանրապետության շահերին և ազգային անվտանգությանը։ Կեղծ լուրերի տարածման մասին հունվարի 4-ին գրել էր նաև վարչապետ Փաշինյանն ու նշել, որ դրանք հակահայկական ներշնչանքի աղբյուր են դառնում որոշ ուժերի համար։ Ըստ գործադիրի ղեկավարի, սա այն դեպքն է, երբ խոսքի կեղծ ազատությունը սպառնալիք է ստեղծել մեր ազգային անվտանգության համար։ Արարևույթ հանցագործության դեպքի արդիվ ԱԱՀ քնչական դեպարտամենտում հարուցվել է քրեական գործ, քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածների հատկանիշներով։ Կատարվում է նախաքննություն։ Դիաննա Հարությունյան Facebook-յան կեղծ էջ վարողը ձերբակալվել է։ Այս գործով իրավապահ մարմինն առայժմ այլ մանրամասներ չի հայտնում։ Անուշ Մուրադյան, լուրեր։